Սովորաբար խորհրդային արդիականացման նախագծի մասին խոսելիս գիտության մասին միշտ հիշում են, բայց շատ ավելի քիչ անդրադարձեր կան տեխնիկայի, տեխնոլոգիայի հարցին և այսպես կոչված տեխնիկական ինտելիգենցիայի, այսինքն ինժիներներ, տարբեր տեսակի փորձագետներ, կոնստրուկտորներ, այսինքն մարդիկ, ովքեր որ հեղափոխությունից հետո վճռական դերակատարություն են ունեցել ամբողջ ուրեմն խորհրդային միության ընթացքում, և մի տեսակ մնացել են ստվերում։ Նախ այդ խավի, հասարակության այդ խավի մասին պատմեմ մի քիչ, որ 20-ական թվականներից ուրեմն ձևավորվում է որպես ցարական ժառանգություն, այնտեղ տեխնիկական համասանական կրթություն ունեցող մարդիկ էին, որոնք առաջին իսկ օրվանից, որոնց պահանջը կար և բոլշևիկները դա լավ հասկանում էին, Լենինը ինքը շատ գիտակցված ձևով գործում էր որպես արդիականացնող, մոդեռնիզացնող, որ նշանակում էր նաև արդյունաբերացում, ուրբանացում և այլ հարակից ընթացքներ, և ուրեմն այդ գործի մեջ հնարավոր չէր յոլա գնալ առանց այս տեխնիկական, գիտատեխնիկական ինտելիգենցիայի, և քանի որ նոր կադրեր այսպես կոչված չկային, ուրեմն պետք էր անպայման համագործակցել բանի հետ, նրանց հետ, ովքեր կային, ովքեր մնացել էին, որոնք քաղաքականապես հուսալի չէին, վստահելի չէին, բայց պետք էր նրանց հետ լեզու գտնել։ 20-ական թվականներից այս խավը ձևավորվում է որպես ուրեմն մի տեսակ միջնորդ հասարակության և բոլշևիկյան քաղաքական իշխանության միջև, և հետագայում տարիների ընթացքում այս խավը ավելի ու ավելի մոտենում է էլիտային քաղաքական և դառնում է էլիտային խումբ, թեև նախապես ենթադրվում էր, որ խորհրդային քաղաքականության կարևոր նպատակներից մեկը այն էր, որ պրոլետարիատը աճի և հասնի այդ տեխնիկական ինտելիգենցիայի մակարդակին, բայց պատահեց ճիշտ հակառակը, պրոլետարիատը մնաց իր տեղում, իսկ ինտելիգենցիան բարձրացավ և միացավ քաղաքական էլիտային։ Պոլիտբյուրոյի կազմի մոտ 60-65%-ը 60-ական թվականներին ուներ այս background, այսպես կոչված ինժեներական կրթություն, իսկ 70-ականներին նույնիսկ 80%-ը։ Շատ հետաքրքիր ձևով այս խավը և մեծամասնություն է բանի մեջ, քաղաքական իշխանության բանի մեջ, ուրեմն հատկապես պալիտբյուրոյի մեջ, և մեծամասնություն է այսպես կոչված մշակութային ինտելիգենցիայի համեմատ նաև դիսիդենտական շարժման մեջ։ 60-ական թվականներին ի հայտ եկավ մի խնդիր, որի մասին բոլշևիկները և այդ թվում չէ, ինչպես նաև ավանգարդը, ռուսական չէր մտածել։ Եթե մի քիչ կոպիտ ձևակերպեմ, խնդիրը հետևյալն է. արդյոք հնարավոր է արևմտյան արդիական, որ կնշանակի կապիտալիստական տեխնոլոգիան ծառայեցնել սոցիալիստական նպատակների, ծառայեցնել սոցիալիստական ուրեմն էգալիտար հասարակություն կառուցելու նպատակներին։ Սա ուրեմն մի հարց է, որ հրատապ դարձավ 60-ականներին, երբ որ պարզվեց, որ արևմտյան տեխնոլոգիաների տեղափոխումը, technology transfer, այսինքն տեխնոլոգիայի տեղափոխումը երրորդ աշխարհի երկրներ, կատաստրոֆիկ ձևով ձախողվում էր, այսինքն ամենաառաջատար, ամենա ուրեմն էֆեկտիվ արդյունավետ աշխատող տեխնոլոգիաները արևմուտքում երրորդ աշխարհի երկրներում ոչ միայն արդյունավետ չէին, այլև հանգեցնում էին սոցիալական մշակութային աղետների։ Ոմանք սրանից եզրակացնում են, որ գուցե հավանական խորհրդային նախագծի կործանման պատճառներից մեկը հենց դա էր, տեխնոլոգիաները այսինքն նախատեսված չէին էգալիտար հասարակության համար, դրանք շահագործման վերահսկման տեխնոլոգիաներ էին, ինչպես արդիական տեխնոլոգիաների մասին խոսում են շատ տեսաբաններ, ինչպես օրինակ Ադորնոն։Սովորաբար Գրոյսը և ուրիշներ քննարկում են խորհրդային ավանգարդը բոլշևիկյան իշխանության հետ նրանց նպատակների նույնության մասին, և այո, ակնհայտ է, որ ձախական այդ բաները, քաղաքականությունները, մշակութային քաղաքականությունները և պրակտիկաները մեծապես ուրեմն շատ բաներով ուրեմն մոտիկ էին, թե
ինտերնացիոնալ մարքսիստական այդ գաղափարներին, թե ուրեմն խորթային առաջին տարիների գաղափարախոսությանը, սոցիալիզմի տարածումը եւ ի վերջո հաղթանակը ամբողջ աշխարհում, կոմունիզմ, ուրեմն եւ այլ խորթային ստալինիզմի հրետորությունը, այո, շատ բաներ վերցնում է ուրեմն ավանգարդից, բայց սանդամիսկան կարծում է, որ այնուամենայնիվ նրանք գիտակցված այդպիսի ուրեմն խիստ ձևով այդպիսի տոտալ բան, տոտալիտար նպատակներ իրենց առաջ ամենայն հավանականությամբ չէին դնում։ Նա ուշադրությունը հրավիրում մի ուրիշ բանի վրա, որ շատ ավելի քիչ է քննարկվում, այն է, թե ինչպես ավանգարդը ծառայում էր բոլշևիկյան հեգեմոնիայի ձևավորմանը խորհրդային միությունում 20-ական թվականներին։ Հեգեմոնիա ասելով ես հասկանում եմ այն, ինչ գրամշին էր այդ տարիներին ուրեմն ձևակերպել հեգեմոնիայի գաղափարը ուրեմն այդ իմաստով, այսինքն հարյուրավոր ազգություններ, էթնոսներ, տարատեսակ մշակույթներ, կրոններ, այդ բոլորի միավորումը մի կայսրություն բառը հետո մեջտեղ եկավ, մի պետության սահմաններում պահանջում էր ուրեմն ինչ-որ ընդհանուր մի բան, ընդհանուր մշակույթ, ընդհանուր մի լեզու, համեմատաբար բանից էթնիկական և այլ լոկալ ատրիբուտներից ազատված հաղորդակցության միջոցներ, ընդհանրապես մի բառով ասենք ռեպրեզենտացման միջոցներ, որոնք հնարավորինս ունիվերսալ էին, որոնք հնարավորինս այդ թվում լեզու, այբուբեն հորինել ուրեմն, որքան կարելի է ստանդարտացված է, որքան կարելի ազատված է լոկալ ուրեմն տարբերություններից։ Ակնհայտ է ուրեմն, որ այստեղ կարելի է տեսնել նաև հստակ օրիենտալիստական բաներ, շեշտեր այս պատկերացումների մեջ, և զարմանալի չի, որ ծայրամասում այն կարող էր հանդիպել դիմադրության։ Ընդամենը մի քանի բառով, մի քանի նախադասությամբ կանդրադառնամ 20-ականների հայկական ուրեմն փորձառությունը, մի քանի կենտրոնական ինտելիգենցիայի կենտրոնական դեմքերի գործունեության միջոցով, նրանց աշխատանքի միջոցով, կարծում եմ հետաքրքիր և կարևոր ընդգծել նաև, որ այդ բոլոր մտավորականներ, ինտելեկտուալներ Մարտիրոս Սարյան, Ալեքսանդր Թամանյանը և Եղիշե Չարենցը, առաջին երկուսը ուրեմն հենց Ռուսաստանից էին, ինչպես մենք ասում ենք ռուսահայեր էին, իսկ Չարենցը իր հեղափոխական և ինտելեկտուալ ներշնչանքը ստացել էր մոսկովյան 10-ական թվականներին Մոսկվայում սովորելիս համասարանում, և ռուսական ֆուտուրիզմի հետ ունեցած իր բավական սերտ առնչություններով։ Մենք գտնում ենք ակնհայտորեն այնպիսի բաներ նրանց ստեղծագործության մեջ, որոնք մեզ թույլ են տալիս նրանց անվանել մոդեռնիստներ, երեքին էլ, Թամանյանը և Սարյանը կտրականապես դեմ էին ռուսական մոդեռնիզմին, իրենց արտիստական, էսթետիկական ուրեմն դիրքորոշումներով և իրենց գործունեության, որտեղ նրանք ոչ միայն արտիստներ էին, այլ նաև Հայաստանում այդ տարիներին տեղի ունեցող մշակույթի ինստիտուցիոնալացման ակտիվ մասնակիցներ էին։ Նրանք և մոդեռնիստներ էին ինչ-որ չափով և ակնհայտ ձևով հակամոդեռնիստներ էին, դրա համար ես մտածում եմ, որ կարելի է նրանց դիրքորոշումը որակել որպես, այսպես ասենք, շրջահայաց մոդեռնիզմ, կամ ճիշտ կլինի ասել դիմադրության մոդեռնիզմ, այսինքն մի մոդեռնիզմ, որը միաժամանակ փորձում է ամեն ձևով նորացնել արվեստը, մշակույթը, և մյուս կողմից բավական պահպանողական է այն բաների նկատմամբ, որոնք որ ունեին հեգեմոնիական նկարտումներ, ծայրամասի նկատմամբ։ Ստալինի ազգային քաղաքականությունը արդեն դեմ էր այս ունիվերսալիստական պրոյեկտին, որովհետև վերադարձրեց ազգերի միջև հիերարխիկ կառույցը, Կարավակ եղբայրկային, կրտսեր եղբայրներ, ուրեմն մեջտեղ եկավ մի ուրիշ տերմին, ժողովրդների բարեկամության գաղափարը, կարևոր սկզբունքային, և դա հավասար ժողովրդների բարեկամություն չէր, այլ կար հստակ հիերարխիա,
Եվ հնարավոր է, որ արդեն 60-ականներին շատ հանրապետություններում սկսեց ձևավորվել Խրուշչովյան լիբերալացման չնախատեսված հետևանքներից մեկը՝ ազգայնականությունը։ Եվ հնարավոր է, որ այս ազգայնականությունը 30-ական թվականներին սկսված ռուսիֆիկացման, ռուսական հեգեմոնիայի, ուրեմն պաշտպանական բաններ, հակազդեցություններ։ Խորհրդային միությունը իմ տպավորությամբ, ես երբեմն այն դիտարկում եմ պոստկոլոնիալ, երբեմն կոլոնիալ։ Այն պոստկոլոնիալ է, որովհետև ահագին ազատագրում է էթնոսներին ցարական բանի համեմատությամբ, դա հասկանալի է, ուրեմն այս երկակիությունը շատ օգտակար է։ Ուրեմն երբեմն այնտեղ հետաքրքիր է կոլոնիալ դիսկուրսի տեսանկյունից նայել, երբեմն պոստկոլոնիալ ուսումնասիրությունների տեսանկյունից, դա շատ բան է տալիս, ճկունություն է տալիս խորհրդային նյութի հետ աշխատելիս, շատերը համաձայն են, որ այնուամենայնիվ, եթե նույնիսկ մենք չենք համարում, որ խորհրդայինը կարելի է համարել գաղութային, այնուամենայնիվ խորհրդային ժամանակի նյութերի նորովի ուսումնասիրությունը կարելի է կատարել հետգաղութային ուսումնասիրությունների գործիքներով։ Այսինքն հետգաղութային ընդունենք ոչ թե ինքնուրույն բան, տիրույթ հետազոտության, այլ ընդունենք որպես տարբեր տիրույթներում աշխատելու մի տեսակ մեթոդ, մոտեցում, տեսանկյուն։ Ռուսները սիրում են խոսել այն մասին, թե ինչու է Ռուսաստանը գաղութացված արևմտյան գաղափարներով, արևմտյան ուրեմն մշակույթի նկատմամբ, ուրեմն ստորադասի դիրքով եւ այլն, բայց չեն սիրում խոսել, թե ինչպես են իրենք ռուսները եւ խորհրդային միության տարիներին գաղութացվել ուրիշ ժողովուրդներ, սիրում են խոսել այդ ժողովուրդների զարգացման մասին, բայց որ այդ ժողովուրդները միաժամանակ ռուսիֆիկացվել են, որ շատ բաներ ակնհայտորեն ճնշվել են, խեղդվել են, դրա մասին ուրեմն գերադասում են չխոսել։ Ես նույնպես գնահատում եմ խորհրդային պոզիտիվը, խորհրդային նախագծի մեջ դրականը, բայց քանի դեռ մենք խուսափում ենք խոսել ոչ դրականի մասին եւ չենք ուզում հասկանալ, թե ինչու այդ բանը, նախագիծը ձախողվեց, նորից վերադառնալ այդ ունիվերսալությանը կամ խոսել նոր ունիվերսալության մասին, իմ կարծիքով ժամանակավրեպ է։ Եվ քանի որ այս բաները կարելի ասել, կարելի անել միայն համատեղ, այսինքն ոչ թե առանձին մի տեղ Մոսկվայում, Երևանում կամ մի ուրիշ տեղ, այլ մի տեսակ մտավորական ինչ-որ մի համերաշխություն է ենթադրում, որի միջալես խորհրդային տարիներին կար, տարբեր հանրապետությունների մտավորականների միջև այդ տեսակ բան կար, համայնք կար ձևավորված գրողների, արվեստագետների միջև, հիմա չկա այդ բանը, եւ այդ թեմաները մնում են խիստ կարոտ հետևողական քննարկումների, որը ոչ միայն ցանկության հարց է, այլ նաև զուտ բանի, պրոֆեսիոնալ մասնագիտական անպատրաստության, թե Մոսկվայում, թե Հայաստանում, թե կարծում եմ ուրիշ տեղերում։